Սիրելի հայրենակիցներ, Դավթյան և Մարիամյան կրթական հաստատությունը շուշ 27 տարի է հայոց լեզվի և մշակույթի դասընթացներ է կազմակերպում Լոս Անջելեսի շրջանի տարբեր քաղաքների հանրակրթական դպրոցներում, դասերի ավարտից անմիջապես հետո։ Սա բացառիկ առիթ է հայրենիքից դուրս ձեր զավակի դպրոցում մայրենի լեզվի դասավանդման համար։ Հարգելի ծնողներ, եկեք բոլորս միասին պայքարենք ձուլման դեմ և պահպանենք մեր ոսկեղնիկ մայրենին։ Արձանագրությունների համար կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով 818-548-8461։ Բարև ձեզ, սիրելի հեռախոսահամարներ, սկսում ենք այսօրվա Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության ծրագիրը։ Ուրեմն, քանի տեղեկություններ ձեզ պիտի տամ, որ հետո մեր ծրագրի երկրորդ մասը, ուրեմն ձեզ պիտի հրավիրեմ, որ մենք 2014-2015 մեր ուրեմն դպրոցական տարվա մեր շրջանավարտների հանդեսից ուրեմն մեր սիրուն ծրագիրը պատրաստված է համար, որ այս ապակա 2-3 շաբաթներում պիտի ձեզ ցույց տանք, որից առաջի մասը ուրեմն այսօր կտեսնենք։ Ուրեմն ուրախությամբ պիտի հայտնեմ, որ անցյալ 2 շաբաթվա մեջ մեր տարբեր դպրոցների, տարբեր քաղաքների 25 դպրոցները ունեցան իրենց տարվա վերջի հանդեսները։ Ուրախ եմ, որ մեր դպրոցական տարին հաջողությամբ մենք լրացրեցինք եւ ամեն դպրոցները ունեցան իրենց տարվա վերջի հանդեսները, որ անձամբ ներկա եմ եղել դրանց շատերի մեջ, եւ շատ ուրախ եմ, որ տեսնելով, որ 1 տարի մեր աշխատանքը լրացնելուց հետո մենք ունեցանք լավ հայ երեխեք տարաճանաչ ծանոթացած Այբուբենը, գրել, կարդալ, ասմունքել, երկել եւ տարբեր ծրագիրներ, որ մենք ունեցել ենք տարվա ընթացքում։ Ամեն այդ երեխեք սովորելին եւ այս իրենց հանդեսների մեջ ներկայացնում են իրենց ծնողներին։ Եվ շատ ուրախ եմ, որ տեսնում էին, որ մեր ծնողները իրենց տատիկները, պապիկները, բարեկամները, որ այդ հանդեսներին ներկա են, իսկապես ամեն ուրախ են, երբ որ տեսնում են իրենց փոքրիկ երեխեքը բեմ են բարձանում եւ այտենց մաքուր հայրեն են խոսում, մաքուր ոտանավորներ են ասում, մանավանդ նկատի առնելով, որ այդ ամբողջ այդ հանդեսները տեղի ունենում այս շրջանի ամերիկյան դպրոցների մեջ։ Եվ այդ է այդ կարևորությունը, որ ես կարծում եմ, ես համար շատ հետաքրքիր է, որ ունենալով մենք այսքան ամերիկյան դպրոցներ, ունենալով հազարավոր հայ երեխեք ամերիկյան դպրոցների մեջ, մենք կարողանում ենք մեր շատ փոքր այդ հայ երեխեքից գրավել մեր ծրագիրների մեջ եւ սովորեցնել իրանց մայրենի։ Ուրեմն տարբեր առիթներով մենք ցույց ենք տվել այս մեր դպրոցների հանդեսներից փոքր կլիպներ ցույց ենք տվել, մանավանդ ձեզի հրավիրեմ, որ Դավիթյան Մարիամյանի Facebook-ի մեջ, եթե դուք այդ եւ այնտեղ նայեք, այդ դպրոցներից պատրաստված շատ փոքր ֆիլմեր, ոտանավորներ արդեն փոստել ենում մեր Facebook-ի մեջ, հերթականությամբ դրանք փոստել ենում եւ կարող եք այդտեղ տեսնել իսկապես, որ այդ փոքրիկները ինչպես են ամերիկյան շրջանակում, ամերիկյան դպրոցների մեջ, այսպես կարողանում են սիրուն հայերեն լեզուն սովորեն, ցանոթանան մեր պատմության հետ, ցեղասպանության արդիվ հսկայական տեղեկություններ ունեն այդ փոքրիկները, սիրուն ոտանավորներին ասում, երգչախումբերը երգում են։ Հրավիրեմ ձեզ անպայման, եթե ժամանակ ունեք եւ Facebook-ի հետ ծանոթեք, նայեք։ Մանավանդ եթե ձեր ընտանիքներում փոքր երեխեք կան, դպրոցական երեխեք ունեք, որ դեռևս այսպիսի ծրագրերի մեջ չեն մասնակցում, տեսեք եւ նայեք, հետեւեք այդ ծրագրերը եւ կզգաք, որ ինչքան կարեւոր է այդ ծրագրերի մեջ մասնակցելը։ Իսկ երկրորդ տեղեկությունը պիտի ասեմ, որ այս տարի ամեն ամերիկյան դպրոցները ավելի շուտ ուրեմն փակվեցին, ինչպես արդեն 3 վերջի օրն էր ամբողջ այդ դպրոցները, մեծ մասամբ այդ դպրոցները ուրեմն արդեն իրենց վերջի օրը անցկացրան եւ դպրոցները փակվեց։ Եվ նույնիսկ դպրոցները ուրեմն այս տարի 1 ամիս ավելի շուտ է բացվում։ Օգոստոսի մոտավորապես 9-ին, 10-ին, 11-ին այդ շրջանում ուրեմն դպրոցները նորից բացվելու են։ Ընդհանրապես ամերիկյան դպրոցները սեպտեմբերի սկիզբն էր բացվում, այս տարի օգոստոսի սկիզբն է։ Ուրեմն մենք դրա պատճառով նաև մեր արձանագրության աշխատանքը մեր գրասենյակում սկսված է, որտեղ մենք էլ պիտի կարողանանք 1 ամիս ավելի շուտ մեր ծրագրերը պատրաստած ամբողջ մեր թուղթերը պիտի ներկայացնենք մեր տարբեր 3 դիստրիկտները՝ Burbank Unified, Glendale Unified, LA Unified,
մեր առաջարկները այդ թուղթերը իրավունքների համար պիտի ամենը պիտի ժամանակին ֆայլ լինի, որ մենք էլ նաև կարողանանք օգոստոսի եւի երկրորդ կամ երրորդ շաբաթից կարողանանք նաև մեր հայրենի դասարանները սկսենք։ Սա հրավիրում եմ ձեզնից, խնդրում եմ ձեզնից, որ ընդրանք որ ներկայումս մեր աշակերտներն են, արդեն արձանագրության թուղթերը ձեր մոտ է, ձեր տուներն են, լրացրեք եւ մեզ համար ուղարկեք, որ մենք կարողանանք մեր գրասենյակային աշխատանքների ժամանակին վերջացնենք, որ օգոստոսի երկրորդ կամ երրորդ շաբաթում մեր դպրոցները կարողանանք բացեն։ Իհարկե, այսի որոշները գուցե տեղյակ չեն, որ այս տարի 1 ամիս այսպես դպրոցները շուտ վերջացան եւ շուտ են սկսում այն կողմից։ Գուզեմ տեղեկացնել, որ այդ հենց պատճառով մենք էլ նաեւ պիտի մեր աշխատանքը ավելի արագացնենք եւ ավելի շուտ կարողանանք այդ գործը անել։ Իսկ ընդրանք, որ մեր դպրոցների մեջ չեն եղել իրանց երեխեք եւ առաջի տարին է, որ ուզում են մասնակցեն, հրավիրեմ ձեզ, որ անպայման մեր գրասենյակի հետ կապվեք, ձեր երեխեքին տվեք այդ առիթը, որ կարողանան կան եւ այսպեսի շատ սիրուն ծրագրի մեջ մասնակցեն եւ սովորեն մայրենի լեզուն, սովորեն մեր պատմությունը եւ մեր խոսքով դուք եւ մենք կարողանանք ձեր ձեռքի տված կարողանանք մեր փոքրիկներին հայ մեծացնել։ Իսկ նաեւ եկող տարվա ուրեմն մեր դպրոցական շրջանի համար 2015-16 դպրոցական տարվա համար նաեւ մենք հրավիրում ենք որոշները, որ կարող են հայերեն լեզվի դաս տան, անցյալում դաս են տվել, կամ մարդը դրանք որ երկի ուսուցիչ կամ ուսուցչուհիներ են, որ կուզեն, որ շաբաթը մեկ քանի ժամ մեր դպրոցների մեջ դասավանդեն եւ դաս տան, հրավիրեմ, որ անպայման մեր գրասենյակի հետ կապվեք, որտեղ շատ հավանականություն կա, որ մենք որոշ տեղեր կարողա բաց ունենանք, որոշ մանավանդ երկի ուսուցչուհի կամ ուսուցիչ վստահ պետք ունենք մեր դպրոցների համար։ Ուրեմն, որ եմ ձեզ հետ հետաքրքրություն ունեք, կապվեք մեր գրասենյակի հետ, տելեֆոնի համարը տեսնում եք պաստարի վրա 548 84 61-ով, եւ եթե հետաքրքրություն ունեք, ձեզի հրավիրենք, որ կաք եւ խոսենք այդ մանրամասնությունների հետ։ Շատ լավ, ուրեմն հիմա ձեզ պետք է հրավիրեմ, որ 2014-2015 մեր տարվա, դպրոցական տարվա մեր շրջանավարտների հանդեսից, որ շատ սիրում է ֆիլմը պատրաստված, որը ժամանակի կարճության պատճառով չեն կարող ամեն մեկ տեղ ցույց տանք, ուրեմն այս շաբաթվանից սկսում է այդ ֆիլմը, գուզեմ անպայման նայեք, տեսնեք մեր դպրոցական ծրագիրները, տեսնեք մեր շրջանավարտներին, մեր փոքրիկներին, հսկայական մեծ ծրագիրները կատարվում այդ ֆիլմերի մեջ, դուք ավելի մոտիկից կարողանաք ազգակ, որ մեր ծրագիրները ինչպես են, ինչ ձև են, եւ հույս ունեմ, որ նաեւ դուք էլ միանաք մեզ, մենք օգնության կարիք ունենք, այս կազմակերպությունը պետք ունի, որ մեր հայ ժողովուրդը մեզի միանա եւ մեզի օգնի, որ ամենից միասին կարողանանք այդ սուրբ նպատակին հասնենք, պայքար ձուլման դեմ, պայքար այդ սպիտակ ջարդի դեմ։ Էս էլ նոր մեր ջարդ է, որ մեզի սպասում է, եւ մեր փոքրիկներին մենք պիտի փրկենք, որ չձուլվեն այս շատ մեծ հսկայական, այս ուրեմն երկրի մեջ, եւ կարողանանք իրենց հայ պահել։ Ուրեմն հրավիրեմ ձեզ միասին նայենք այս մեր շրջանավարտների հանդեսի առաջին մասը։ Ինձնից ստեշուն ձեզ։ Սիրելի հայրենակիցներ, Դավթյան եւ Մարիամյան կրթական հաստատությունը շուրջ 27 տարի է հայոց լեզվի եւ մշակույթի դասընթացներ է կազմակերպում Լոս Անջելեսի շրջանի տարբեր քաղաքների հանրակրթական դպրոցներում, դասերի ավարտից անմիջապես հետո։ Սա բացառիկ առիթ է հայրենիքից դուրս ձեր զավակի դպրոցում մայրենի լեզվի դասավանդման համար։ Հարգելի ծնողներ, եկեք բոլորս միասին պայքարենք ձուլման դեմ եւ պահպանենք մեր ոսկեղնիկ մայրենին։ Արձանագրությունների համար կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով 818-548-84-61. Բարի եկեք, սիրելի ներկաներ, հույրեր։ Ամեն տարի սովորություն է դարձած Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության, որ մենք ունենում ենք մեր շրջանավարտների հանդեսը։ Եվ այս տարի նաև նույն ծրագիրը շարունակում է, մեր շրջանավարտներն են 1 տարի սովորելով հայերեն լեզու, արդեն 5-րդ կամ 6-րդ դասանը վերջացրած
Այս տարի պիտի ուրեմն elementary դպրոցներից պիտի եթան middle school եւ շարունակելու են իրանց ծրագիրը այդ դպրոցներում։ Ուրեմն այսօր ես ամառ շատ սիրուն ծրագիր ունենք, որ շատ ուրախ եմ որ պիտի ներկայացնենք ձեզ։ So welcome everybody. This is our graduation ceremony every year. It's a history of TNM Foundation that we do have this graduation ceremony every year. And we have our kids from 25 different schools in 7 cities. They graduate from 5th or 6th grade and they go to middle school. And by now I think they are well prepared for their future education. I know this is a long weekend. This is a weekend that everybody is on a trip or travel or something. So you're having a good, very good problem. Some of our parents, some of our graduates couldn't make it. They are either in Palm Springs or somewhere. So anyway, we couldn't get this place for next week. That was what we thought we have to do. But we said we're going to go ahead and do our program. So, Դեր կոմիտաս Թորոսյանը, որ ներկայացնում է մեր Արևմտյան թեմի առաջնորդանի արքեպիսկոպոս Մուշեղ Մարտիրոսյանին, որ աղոթքով մեր ծրագիր այսօր բացենք։ Խնդրեմ ամիսեք։ Սիրելներ, նախքան աղոթքով այս վստահ եմ, որ շատ գեղեցիկ ձեռնարկ պիտի լինի ձեռնարկի բացում կատարելը։ Պիտի փոխանցեմ թեմի սպայության առաջնորդ բարձրաշնորհ Տեր Մուշեղ արքեպիսկոպոս Մարտիրոսյանի գնահատանքի եւ Հաճալերական խոսքերը Մայրամյան Դավթյան կրթական հաստատության իրանց կատարած այս կարող եմ ասեմ ազգապահպանման մեծ գործին, որոնք արդեն մոտենում է 30 տարվա իրանց այս աշխատանքը եւ տարի-տարի մենք ականատես ենք իրենց նորանոր հաջողություններին։ Գոնե վերջի 13-14 տարվա ընթացքում մասնակից եմ եղել իրենց բոլոր տարավերջի հանդեսներին եւ ամեն տարի որ գնում ենք մենք նորություն ենք տեսնում։ Տեսնում ենք իրենց կատարած նեղությունը իրենց արդյունքին է հասնում։ Թույլ տվեք ձեր բոլորի կողմից շնորհավորեմ իրենց։ Վարսկերնիդ կատարասենք իրենց եւ մաղթենք իրենց որ նորանոր հաջողություններ ունենան տարի-տարի առաջադիմելով։ Ավելի լավ կարողանան ծառայեն մեր մատղաշ սերնդին։ Սրելիներ, վստահ եմ, որ ժամանակին պիտի իրենք իրենց խոսքն ասեն, բայց մեկ բան պիտի ասեմ, որ Մայրամյան Դավթյան կրթական հաստատությունը ձեր նվիրատվություններով է, որ ոտքի է կանգնում, ուրեմն պիտի ուզեմ ձեր հոգուց բխած նվիրատվություններով ոտքի պահենք այս հաստատությանը մեր ապակա սերնդի, մեր ներկա սերնդի համար, որպեսզի նրանք հայեցի հասարակությամբ կրթվեն այս հեռավոր ափերի մեջ։ Պետք է խնդրեմ ոտքի կայնեք եւ աղոթքով բացենք այսօրվա այս գեղեցիկ ձեռնարկը։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, բոլորս միասին արտասանենք Հայր մերը։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկես արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս է վերգրի, ասած մեր հանավազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ պարտիս մեր որպես եւ մեկ թողունք մեր սպարտաբանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկիազ մեզի չարեն զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառքավիտյան ամեն իմաստության հոր Հիսուս դուր մեզ իմաստությունս բարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ իչար խորհրդոց իբանից եւ գործոց փրկիազ մեզ եւ ողորմյա քո արածոց եւ մեզ բազմամեղացս ամեն ռամեցեք ոգևորված, իսկ մենք փոքրերս հուզված շփոթված։ Մաղթում ենք մենք ձեզ այս օտար հողում, որ պայեք հայրենի կանձերը բազում։ Կական ձայնով մեր պարզու հնչուն, եւ մեր սոպատար մեր հայրենով Դավիթյան Մարամյան շրջանավատներին
բարի ետ ենք մենք մաղթում, ձեր մայր լեզվով դուք միշտ խոսեք, և որպես հայ հպարտ ապրեք։ Հարգարժան հյուրեր, սիրելի ծնողներ, հարգելի ուսուցիչներ եւ մեր շատ սիրելի աշակերտներ։ Ողջունում ենք բոլորիդ ներկայությունը եւ մասնակցությունը այս գեղեցիկ միջոցառմանը։ Ողջույն բոլորին, հարգելի հյուրեր, սիրելի ներկաներ։ Ձեզ սպասվում է շատ մի հաճելի միջոցառում՝ լի անակնկալներով եւ հուզիչ ելույթներով։ Շնորհակալություն։ Շարունակում ենք մեր միջոցառումը մեր սիրելի շրջանավարտներին, քիչ առաջ ողջունի խոսք խղեցին Բալբա դպրոցի աշակերտներ Գանե եւ Մարգ Գևորքյանները եւ Լինքոլն դպրոցի առաջի դասանի աշակերտ Արման Դերավաքյանը։ Չմոռանամ հիշեցնելու, որ տարեվերջան հանդեսի վերջում լինելու է խաղարկություն։ Ուշադրություն։ Դիմավորենք Լինքոլն դպրոցի սաներին։ Նրանք կկատարեն «Մենք ենք մեր սարերը» հրաշալի երգը։
So we have very, very honorable guests here today, which we would like to recognize them. Representing Archbishop Mushak Mardirosyan, Western Prelacy of the Armenian Apostolic Church of America, Reverend Father Komitas Torosyan. Armenian Revolutionary Federation Central Committee, representing Mr. Vahe Bozoyan. City of Glendale Council members Vartan Karpetyan and Paula Divine. Thank you very much. With his husband, Commissioner, CDBG used to be there. Thank you. Glendale Unified School District, Armine Karpetyan. And I don't see Jennifer Freeman if she's, oh, she's coming, okay. Burbank Unified School District, Dr. Armand Ahanian. Thank you very much. Newly elected board member in Burbank Unified School District. We love that. Board of Trustees, St. Mary Armenian Apostolic Church, Ms. Anahit Zakarian. As usual, our church is always next to us, that's for sure. Armenian National Committee of American Glendale Chapter, Tigrana Zakarian and Boris Patatian. I don't see Tigrana, so probably she's on her way. Armenian Society of the Los Angeles, Jirair Karakhanian and Armina Aslanian, and Mr. Vrej Agajanian, AABC TV, a TV that we always enjoy having our programs there. Thank you very much. So we might have some more guests, which I will recognize them later. Oh yeah, Greg Krikorian, our president of Board of Education, Glendale Unified School District. So I was checking the names. He wasn't here, so I said maybe he's on a trip or something. Yeah, thank you very much, Greg. So